կոչն է, որպեսզի երկակի ստանդարտներով չառաջնորդվեն, հստակ գնահատական տան այն իրավիճակին, որ տիրում է Հայաստանում, աչք չփակել, խուլ, համր չձևանալ եւ դրանով իսկ չխրախուսել այս իշխանություններին, որ էլ ավելի ռեպրեսիվ համակարգը շարունակի օգտագործել։ Նաև ուզում եմ երկու խոսք ասել Բաքվում պահվող ռազմաքաղաքական ղեկավարության եւ պատանդառնված անձանց մասին։ Չի կարող մի մրցանակ շնորհել մի բռնապետի, որ գերության մեջ է պահում մեր հայրենակիցներին տևական ժամանակ, խոշտանգելով, տոտալ իրենց իրավունքները խախտելով եւ պատանդի կարգավիճակով պահելով բանտում, Բաքվի բանտում։ Եվ ուզում եմ վերջում մեկ անգամ եւս կոչ անել բոլոր այն կազմակերպություններին, պատկան մարմիններին, որոնք որ հիմա տարբեր երկրներում աչք են փակում Հայաստանում տիրող իրավիճակի վերաբերյալ, անհապաղ միջոցներ ձեռնարկել օր առաջ, ժամ առաջ, թե Հայաստանի բանտերում, թե Բաքվի բանտերում պահվող հայերին ազատ արձակելու վերաբերյալ։ Շնորհակալ եմ։